Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լուսելի ժողովուրդ, այսօր ապրիլի 8-ն է, տեղական ժամանակով ժամը 21:40։ Ուրեմն շատ կարճ հաղորդակցություն եմ ուզում թողան, որովհետև տենում եմ համացանցը ողողված է մեր հոգեկան բոզի տղու Նիկոլի եւ Տաշիրի հացաբուլկեղենի վիդեոներով, էնի նրան հլամ ասեմ, արա, սենց կանեմ, էնի նրան ասում սենց կանեմ, էնի հլամ ասում ա, քեզ Սամվել Կարապետյանը ոչ մի բան չի անի, երկու բան պիտի ասի, էն էլ ես իմ հլը մի չա պատասխան։ Նախ մենք գիտենք, որ Տաշի Սամոն Նիկոլ Փաշինյանին եւ Նիկոլ Փաշինյանի թայֆին ոչ մի բան չի անելու, ոչ դատելու է, ոչ գույքը բռնագրավելու է, ոչ իրան, ոչ իրա թայֆին, էդի գիտենք, էդի նորություն չի։ Ուղղակի ինչ եմ ուզում ասեմ, այ գանդոններ, այս սցենարը դուք 30 տարի այս սցենարով մարդկանց դրեցիք էշի տեղ։ Ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը տարին 12 ամիս հլում էր ամբիոնից Սերժ էր գռլում, մուկ էր գռլում, ես իմ ինչ էր գռլում, սաղին կաշառակ է, թալանչին է, բլա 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 անում էր, նրանք սրան էին հլում ծծնում, էսի սրանց էր մտում հլում ծծնում, այտենց ընդդիմություն սարքեցին Նիկոլին, մտում ընդդիմությունն ա, 2018 թվին էլ ժողովրդին դրին էշի տեղ, Նիկոլին բերին կողքին կառավարության շենք, տեսեք, տեսեք, Նիկոլ ընդդիմությունը հենց ա Սերժի դատում ա, Սերժ ա մերժում։ Հիմա այդ նույն բանը Նիկոլն ա անում, Տաշիրի հետ միասին, իբր թե ընդդիմություն են, երկուսով իրար պատասխանում է, բայց ուրիշների կռլակների քիչ ես պատասխանում։ Էնի նրան ասեմ, ասում եմ, ես քեզ 20 ընկացնեմ, միան արա այ բոզի տղա, դու սկի Արշակ Հակոբյանին չսննկացրեցիր, Վովայ Արշակին, դու սկի Սերժի Վաչոյին չսննկացրեցիր, չեմ ասում ես Սերժին, Սերժի Վաչոյին, ես չեմ ասում են Ռոբերտ Քոչարյանին, ասում եմ Արմենչիկ, եւ այլն, եւ այլն, Վովա, դու որ մեկին սննկացրեցիր, որ հիմա էլ ասում ես Տաշի Սամո, ես քեզ սննկացնելու եմ, որը որ սննկացնելու է, չի հելնի ասի, ես քեզ սննկացնելու եմ, միանգամից կսննկացնի, եթե կարա սննկացնի, հասկանում ես, այդ ձեր այդ մուկն ու կատու խաղերը այլևս չի անցնում, ես արագում չլինեի, հա, ինչ ուզում եք, ելեք երասեք եւ միամիտ ժողովուրդը կասի, տեսակ, հացաբուլկեղենը Նիկոլի պատասխանեց, տեսակ, արա հացաբուլկեղեն, ես քեզ հարց էի տվել, չէ՞, ասել է, որ գալու եք, ինչ եք անելու Նիկոլին, հելա պատասխան, չի չէ պատասխան Նիկոլին ասել, ասել է, քեզ ոչ մի բան չի անելու։ Ես քեզ ասում եմ, Ղարաբաղի հարցը փակվել ա, թե չի փակվել, մի շատ հարցեր։ Դուք դրան բայց Նիկոլ ու հացաբուլկեղեն իրար հետ բռնոց են խաղում, ասում են, տեսեք, տեսեք, մենք, բա որ ընդդիմություն է Սուրեն Պապիկյան ուսուցչուհին, խի ասեմ զինվորականներին, բաներին, եթե մեզ չեք ընտրելու, գնացեք Տաշիր ընտրեք։ Կողքը մտենց ընդդիմությունը ես։ Էլ չի անցնելու, էս ձեր խաղերը էլ չի անցնեմ։ Հասկանում, նույնն են անում միշտ պարլամենտում, նույնը, ազին վազին, ոնց էր Նիկոլ հելնում գռլում էր բաներին, արքայազն ասում էր, ամի հելավ ասում ատեն, խոհանոցի տիկինը, ամիսը 8 միլիոն դրամ փող ենք տալը, որ Նիկոլը իրա թերթի մեջը չգրի, որ իմ երեխու Սոսոն բրլյանտ իցավ։ Բայց որ ես ելել եմ հացաբուլկեղենին ծծնում է, ինչ ասես ասում է, մի անգամ չկան ասեցի, վեկալ քեզի 8 միլիոն դրամ, մեզի բան մի ասա։ Էն դեպքում որ Նիկոլի թերթը կարդում էր մաքսիմում 2500 հոգի ամիսը, Վարդան Ղուկասյանի ուղիղ եթերն էր մենակ 7000 հոգի նայում, մենակ Facebook-ով, չեմ ասում Telegram, Instagram, TikTok, MikTok, որ սաղ այդ ուղիղ եթեր, մի եթերը 24 ժամ հետո նայում 1 միլիոն մարդ, էդ այս ամերիկացի կակասեն։ Այսօր հելել է էն նրան ա գռլեմ, էն նրան ա, բոս պոռնիկ, բոս պոռնիկ, բոս, երկուսդ էլ բոզու պոռնիկ եք։ Ոչ մի բան, էն որ ասում ա փչացած դուրս ընկած է, ոչ մի բան պետք չի ժողովրդին ապացուցել։ Մեկը ժողովրդի ճնջուլ ուտող ա, մեկն էլ պետական դավաճան, թրկը հպատակ բոզի տղա։ Հելել են մեկը մեկին բան են, էլի շոու են ամ, տեսեք, տեսեք, հացաբուլկեղենը պատասխանում ա։ Հացաբուլկեղենը կան դուխով էր գնայր բանակ այդ տղա։ Էս ինչ եք անում, էս ինչ խաղեր եք խաղում, տինտիրիտներ ու դիշիվիտներ եք անում, այ տա։ Վերջացրեք։ Վերջացրեք, թողեք, սիկտիր եղեք, ընկեր տաշիրականներ, դաշտը ազատեք։ Միևնույնն է, դու կառավարություն չես ձևավորելու, ես քեզ թույլ չեմ տա, որ դու կառավարություն ձևավորես։ Հասկանում ես, Տաշիր։ Մի հատ էլ ասում ա, Լևոն Քոչարյանին մերժեց։ Լևոն Քոչարյան, Լևոն Տեր-Պետրոսյանին մերժեց, մտնում, էդ էլ իմ ասելուց հետո, ես էլ հայտարարեցի, որ Լևոն Տեր-Պետրոսյանը պիտի գա միանա սրան, Տաշիրին։ Հիմա ասում եմ մերժ, ես քեզի չեմ ուզում, ես ուրիշին ա կուզեմ։ Հիմա հացաբուլկեղենով են կռիվ անում։ Հարգելի հայրենակիցներ, վեկալեք, նայեք, նույն ծրագիրն ա, մինչև 2018 թիվը պարլամենտում ոնց աջակցեցին Նիկոլ Փաշինյան։ Հա, ամեն Նիկոլ Փաշինյանի գռլոցները, հանրապետական այդ կոնֆլիկտները, հայ լուրը, ժամանակը, բոլորը լուսաբանում էին։ Այդպես բա որտեղ եք, թերթերը տպում էին, Նիկոլ, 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 հելամ, հելավ Լենինականից քայլելով եկավ, ոչ մեկ խեռի տեղ չդրեց, ստիպված եկալ բանկի ժողովրդին, հանրապետական հիվանդանոցի ժողովրդին, աերոպորտի ժողովրդին, զինվորականներին, սաղին լցին փողոց, որ հեղափոխություն զորով, զորով սարքել տալ։ Գասպարյան Վովան էլ բռնեց, տարավ, գցեց Սևանի ԶՊՎ-ն, Ժիլետը գնաց ԶՊՎ-ից հանեց, ասեց՝ արի քո գործը շարունակի։ Էլի նորից նույն Ժիլետը հելեկի հայտնվել է Տաշիրի մոտ։ Интернет помнит всё։ Սթափվեք, ժողովուրդ, սթափվեք։ Տաշիր Սամոյի մեջ ընդդիմություն չկա։ Մեր կուսակցությունը չեն գրանցում։ Անուն ազգանունով կուսակցություն է 10 տարի է չեն գրանցում, էդի նորություն չի։ Գագորն էլ Ծառուկյան, ուզում էր Ծառուկյան դաշինքեր անում, ասեց եկտիր եղի, չի լինի։ Հիմա անուն չեն կարում գտնեն։ Դրեք Տաշիր պիցցա, եկեք մասնակցեք ընտրություններին, պրծեք, չեք դրել։ Մեր կուսակցությունը չեն գրանցում Կարապետյան ազգանունով։ Թաքեմ Կարապետյան ազգանունի մեջ, կոնկրետ ձեր հոբարեն։ Ուրիշները չնեղանան, ուրիշ Կարապետյան անուն ազգանուն։ Չէ, մի հատ Աշոտ Կարապետյան ոզի տղա էլ կար։ Սատկավ։ Սթափվեք, սիրելի ժողովուրդ, այդ վիդեոներին խեռի տեղ մի դրեք, սրանց չունգաչանգա խաղալուն խեռի տեղ մի դրեք, տեղ, ատեղ Տաշիր Սամոյի կերպարով ընդդիմություն չկա, խաբողը բոզի տղա ըլնի։ Հոբար ափշկերա կփուր եմ ուտում, թե ատե ընդդիմություն կա Տաշիր Սամոյի դեմքով, կասկածողի տունն ու տեղն էլ ծծցնեմ, էդ էլ վրադիր։ Ամեն։ Այժմ եւ միշտ հավիտյանս հավիտենից։ Ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Տարածել։